Հարգելի հետևորդներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ուժը հայրենյաց կուսակցության ղեկավար, Ազգային ժողովի նախկին պատգամավոր, գավառի պատվավոր քաղաքացի Տիգրան Արզաքանցյանին։ Ողջույն, պարոն Արզաքանցյան։ Շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու համար։ Պարոն Արզաքանցյան, նայեմ մի քանի բլից հարցումներ ունենք, արագ պատասխան եմ ակնկալում ձեզանից։ Շնորհակալություն։ Սկսենք։ Սոցիալական ո՞ր ցանցերում եք ավելի ակտիվ՝ Telegram, Facebook, TikTok, Instagram։ Instagram, Facebook։ Եթե մի գիրք խորհուրդ տաք կարդալ, ո՞րը կլիներ։ Ագաթի Քրիստին։ Առավոտյան սուրճ թե թեյ։ Թեյ։ Ո՞րն է ձեր կյանքի մեծագույն ձեռքբերումը, որով հպարտ։ Ընտանիքը։ Ո՞ր երկրում եք ձեզ հանգիստ զգում։ Իմ երկրում, Հայաստանում։ Երգ, որը միշտ բարձրացնում է ձեր տրամադրությունը։ Հայրենասիրական երգեր։ Եթե չզբաղվեիք քաղաքականությամբ, ապա ինչով կզբաղվեիք։ Գործունեությունով բիզնես։ Ինչպե՞ս դուք հայտնի դարձաք՝ հարստությամբ, թե քաղաքական գործունեությամբ։ Մարդ լինելով։ 1-ից 10 սանդղակով ինչպե՞ս կգնահատեք ձեր վարկանիշը հանրության շրջանում։ Ես։ Դուք ձեզ գնահատեք։ Ես որ իմ վարկանիշը ժողովուրդը գնահատի, ոչ թե ես։ 10, 8, 9, ո՞նց եք էս պահին գնահատում։ Մի հատ գնահատական պետք է ասի։ Մի հատ գնահատական։ 10։ Ես, գիտեք ինչ, ասեմ, բոլոր մարդիկ ունեն իրենց համ լավ կողմերը, համ թերի կողմերը, իդեալական ոչ մեկը չի կարող ասել, այս իդեալ է, ու թերություն չունեն։ Դրա համար ես կարող ասեմ, ես 7-ից ավել։ Պուտին թե Թրամփ։ Ինչու համար։ Ում եք նախընտրում, Պուտինին թե Թրամփին, որպես ղեկավար, լիդեր, գերտերության ղեկավար։ Ես ճիշտ ասած չեմ ուզում այդ հարցին պատասխանել։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան թե Լևոն Տեր-Պետրոսյան։ Ոչ մեկին։ ԱՄՆ թե Ռուսաստան։ Քաղաքական ոլորտով։ Դուք ասեք, օրինակ, Ռուսաստանն է այսօր ձեզ դուր գալիս իր ղեկավարմամբ, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ո՞րն է ձեզ համար ավելի նախընտրելի ու ինչու։ Ես բոլորի հետ էլ կաշխատեի։ Ֆրանսիա թե Գերմանիա։ Նույնպես բոլոր երկրների հետ էլ կաշխատեմ, որ լավ իրենց հետ բանակցություններ լինի, որ իրենք մեր երկրի համար ավելի մեծ դերակատարություն ունենան, թե տնտեսության, թե ռազմավարական աշխատանքների մեջ։ Գեոպոլիտիկա թե ներքաղաքական ինտրիգներ։ Ներքաղաքական ինտրիգներ, որովհետև ներքաղաքական ամենակարևորը պետք է դու հիմքերը շատ ավելի հստակեցնես, նորացնես։ Կիմ Չեն Ըն թե Նիկոլ Փաշինյան։ Կիմ Չեն թե Նիկոլ Փաշինյան։ Գիտեք, Կիմ Չենը իր երկրի համար լավ թե վատ, Նիկոլ Փաշինյանը մեր երկրի։ Հիմա այս ընտրությունը չեմ կարող։ Փաշինյան թե Տիգրան Արզաքանցյան։ Փաշինյան թե Տիգրան Արզաքանցյան, դա թող ժողովուրդը ընտրի։ Շնորհակալ եմ, պարոն Արզաքանցյան, մեզ հյուրընկալվելու համար։ Կհանդիպենք, հարգելի Արմրու լրատվականի հետևորդներ։